մենք ես առաջին հերթին կցանկանայի անդրադառնալ հետևյալ փաստին։ Վերջի ժամանակաշրջանում Ղարաբաղյան հակամարտության հիմնախնդրի շուրջ տեղի են ունեցել որոշակի զգալի զարգացումներ, որոնք ցավոք սրտի պատշաճ ուշադրության չեն արժանացել մեր ինչպես լրատվադաշտում, այդպես էլ այլ, ինչպես ասում են, պատկանող մարմինների կողմից։ Առաջին հերթին կցանկանայի խոսել երկու խոսքով անդրադառնալ վերջին Եվրոպարլամենտի վերջին խայտարակ հայտարարության վերաբերյալ, որը կապված է նոր ճանապարհի Արցախում նոր ճանապարհի Արցախ ու Հայաստան միացնող նոր ճանապարհի շինարարության հետ կապված, ըստ որի փոխարենը դրան, որ Եվրոմիությունը, Եվրոպարլամենտը եւ մնացած եվրոպական կառույցները դատապարտեն այն քաղաքականությունը, հայատյացության, ֆաշիստական քաղաքականությունը, որը Ադրբեջանում իշխում է, որը պետական գաղափարախոսություն է դարձել, նրանք հումանիտար ծրագրեր են քննադատում, փոխարենը Արցախի ժողովրդին օգնության հասնեն եւ տարբեր մարդասիրական ծրագրեր անցկացնել, նրանք քննադատում են ճանապարհի շինարարության փաստը, փաստացիորեն աներկբա իրենց ցույց տալով կողմնապահ այդ հարցում եւ ոչ հայանպաստ կողմնապահ, դա առաջին մեսեջը չէ։ Ցավալիորեն Ադրբեջանը բավականաչափ նաեւ վերջին շրջանում արդյունավետ է աշխատում տարբեր միջազգային կառույցների եւ մեր դաշնակից պետությունների հետ ամեն ինչ անելով վարկաբեկել մեր երկիրը եւ այս ուղղությամբ դա այս հայտարարությունը առաջինը չէ, վերջերս նաեւ մեր ուշադրությունից նույնպես դուրս եկավ եւ արդեն կարծես թե սովորական բան է դառնում, երբ որ Արցախի դեսպանությունն են թագում Գերմանիայում նրան նախորդեց իհարկե Ֆրանսիայի դատարանների կողմից չեղարկումը Արցախի քաղաքների ու Ֆրանսիայի քաղաքների միջև, բայց արդեն մենք սկսում ենք հմտանալ, վարժվել, ոնց որ պարտությունն ետևից իրավիճակին։ Միջդեռ մենք պետք է նախաձեռնողականություն ցուցաբերենք։ Իհարկե ճշմարտությունը մեր կողմն է, բայց այդ ճշմարտության մեջ մասին պետք է անընդհատ հիշեցնել։ Եթե չենք խոսելու դրա վերաբերյալ, այդ մեր համար մենք ճշմարիտ ենք, մյուսները կարող են դրա վերաբերյալ տեղեկություններ չունենալ։ Վերջին շրջանում նաև հետաքրքիր զարգացումներ են ունեցել հայ-իրանական հարաբերությունների հետ կապված, երբ որ տեղեկատվություն տարածվեց, որ Հայաստանը մտադիր է բացել դեսպանություն Իսրայելում, Իրանում հսկայական ուղղորդվող, ըստ ինձ ուղղորդվող հայկական հիստերիա բարձրացավ, որ իբրև թե հայերը իրավունք չունեն հարաբերությունները զարգացնել Իսրայելի հետ եւ այլն։ Չգիտես ինչու իրանական կողմին այդքան էլ չեն անհանգստացնում Ադրբեջան-Իսրայել սերտ բարեկամական դաշնակցային ուղղորդված հակաիրանական հարաբերությունները, որ Ադրբեջանը փաստացի դարձել է Իսրայելի համար հենակետ ցածկադաշտ Իրանի տարածքի հետախուզության համար եւ Իսրայելը զենք է վաճառում Ադրբեջանին աշխարհում ամենախոշոր վաճառողներից մեկը, համենայն դեպս Ռուսաստանից եւ այլ երկրներից բացի Իսրայելն է ադրբեջանական շուկային մատակարարում այդ թրջող սարքերը, որոնք փորձում են հայերի կենթանի ուժի վրա փորձարկել այդ թրջող սարքերը, դա ոչ ոքին դա չի անհանգստացնում, դա ընդունվում է որպես, ինչպես ասում են, այսպես էլ պետք է լիներ։ Իսկ հայկական կողմին թույլ չի տրվում իրանական տեսակետից սեփական քաղաքականությունը վարել, կարծես թե Հայաստանը լինի Իրանի, ինչպես ասում են, նահանգներից մեկը, բայց ինչ է թույլ տվել իրանական կողմին այդպիսի դիրքորոշում որդեգրել հայկական կողմի գործողությունների վերաբերյալ, գուցե այն փաստը, որ մենք համապատասխան աշխատանք չենք տանում իրականության մեջ եւ քաղաքականության մեջ փորձում ենք, ինչպես ասում են, որտեղ որ հոսանքը կքշի, ըստ այդ հոսանքի գնալ։ Մինչդեռ այստեղ քաղաքականության, մանավանդ արտաքին քաղաքականության գործում պահանջում է անընդհատ նպատակաուղղված, նպատակասլաց աշխատանք, լոբինգային աշխատանք այդ թվում։ Իզուր չէ նաև, որ բոլորովին վերջերս երեք փաստացիորեն Իրանի դեսպանը պաշտոնապես ընդունեց
Իրանի դեսպանը Բաքվում, Ադրբեջանում, պաշտոնապես ընդունեց այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին, լսեց ու բանակցեց նրանց հետ, լրացուցիչ լեգիտիմացնելով այդ հասարակական կառույցը, որը ուղղակի կցորդ է Ադրբեջանի ԱԳՆ-ին։ Եվ իհարկե այդ մտահոգիչ փաստեր են եւ հույսով ենք, որ մոտակա ժամանակը մենք որպես այս պարագայում Ադրբեջանը համայնքի ներկայացուցիչ խստիվ դատապարտում ենք այդպիսի գործելավոճը մեր հարևանների կողմից։ Դա իհարկե բոլոր, ինչպես ասում են, չեզոքության պատրանքները այս պարագայում խախտվում են եւ պարզ է, որ Իրանը չեզոքություն այլևս չի ուզում պահպանել, չնայած Արցախյան պատերազմի թեժ ժամանակահատվածում նույնպես այդքան էլ միանշանակ չեզոքություն Իրանը չէր պահպանել եւ փաստացիորեն եթե չլիներ խնդիրներ Ադրբեջանի հետ Իրանի մոտ, այսինքն ադրբեջանական տարածքային պահանջներ եթե չլինեն, նկրտումներ դեպի Իրան, ապա շատ հավանական է, որ Իրանը մեզ համար էլ ավելի, ինչպես ասում են, անընդունելի դիրքորոշում զբաղեցներ դեր այդ ժամանակ։ Եվ փաստացիորեն անհրաժեշտ է արձագանքել կատարված այս իրադարձություններին, բոլորին արձագանքել եւ ըստ պատշաճի։ Դատապարտելի այս փաստը պետք է ուղղվի առաջին հերթին մեր կողմից արտաքին նախաձեռնողական քաղաքականության վերականգնմանը, այսինքն վերականգնել այստեղ գուցե այդքան էլ ճիշտ բառ չի, քանի որ մենք այդպես էլ չենք ունեցել նախաձեռնողական քաղաքականություն, բայց դեռ ուշ չէ, եւ եթե մենք չենք ուզում կորցնել ամեն ինչը, պետք է համապատասխան ստեղծված իրավիճակին արձագանքել եւ ադրբեջանահայ վտարանդի համայնքը նույնպես իրավունք ուներ իրենց խնդիրները բարձրաձայնել, բայց ցավոք սրտի Հայաստանում գործող ոչ մի միջազգային կառույցները, ոչ Մինսկի խմբի համանախագահող երկրների ներկայացուցիչները, ոչ այլ պետությունների ներկայացուցիչները հաշվի չեն առնում ադրբեջանահայ համայնքի օրինական շահերը եւ իրավունքները անտեսում են ուղղակի ի տարբերություն Արցախի այսպես կոչված ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին, մինչդեռ փաստացիորեն Ադրբեջանը հայությունը իրեն թվականակով մի քանի անգամ գերազանցում է Արցախի այսպես կոչված ադրբեջանական համայնքին եւ առանց նրա շահերը հաշվի առնելը տարածաշրջանում կայուն երկարատև խաղաղություն չի կարող հաստատվել, դե մանավանդ մեզ համար ձեռնտու խաղաղություն, ուստի եւ մենք կարող ենք հույս ունենալ, որ եթե մենք հույս ենք արտահայտում, որ մենք պետության հետ համատեղ ջանքերով, որովհետեւ ադրբեջանական պետական մեքենայի դիմակայությունը դա իրոք ինչքան էլ չլինի համայնքը հասարակական կառույցը, դա անհամադրելի ուժեր է եւ մենք հույս ունենք, որ մեր պետությունը մեզ կաջակցի վերջնականապես այս հարցը ադրբեջանահայության հարցը Ղարաբաղյան հակամարտության սեղանին դնելու գործում մենք տեսնում ենք որոշ չափով Ղարաբաղյան հակամարտության բանակցությունների դադար կարելի ասել ավելին եթե հավատանք մեր պաշտոնական դիրքորոշմանը մենք այլևս չենք վարում բանակցություններ Արցախի հարցի վերաբերյալ նախորդ սեղանին դրած հիմնախնդիրը չեղարկվել է իսկ նոր օրակարգը այժմ տենց էլ չի ձևակերպվել մինչդեռ Ադրբեջանը շարունակ փորձում է ապակայունացնել մեր երկրի նաև ներքին դրությունը զանազան հայտարարություններ անելով նախագահի պաշտպանության նախարարի մակարդակով ռազմատենչ հայտարարություն պահանջներ ներկայացնելով արդեն եւ Երևանը իրենց քիչ է արդեն Գյումրիի նկատմամբ են պահանջներ ներկայացնում այսինքն ախորժակը շատ է բացվել ադրբեջանական կողմին տեսնում ենք ինչպիսի ինժեներական աշխատանքներ են տարվում փաստացիորեն Հայաստանի ու Ադրբեջանի Արցախի ու Ադրբեջանի սահմանների ողջ երկայնքով դա մանավանդ մտահոգիչ է ադրբեջանական դիրքերի տեղաշարժերը Նախիջևանյան սահմանի ուղղությամբ, որ արդեն մեր գյուղերը որոշ չափով դարձնում են սահմանամերձ գյուղերը որոշ չափով դարձնում են խոցելի եւ մենք պետք է նաեւ ինչպես ասում են թիկունք կանգնենք մեր փարապանց բանակին եւ խաղաղ դաշտում անենք առավելագույնը որպեսզի իրենց թափած արյունը իզուր չանցնի չէ որ Ադրբեջանը
փաստացիորեն որևէ կառուցողականություն չի ցուցաբերում այդ հարցում եւ մնում է որպեսզի մենք կարողանանք ինչպես ասում են իրենց արժանի տեղը ցույց տալ այս պարագայում։ Պարոն Այվազյան, հետաքրքիր էր ձեր գնահատականը Եվրոպարլամենտի, Եվրոխորհրդարանի ընդունած հայտարարության վերաբերյալ հետաքրքիր է իմանալ ըստ ձեզ սա զուտ տեսական դաշտում է մեր պարտությունը այս հայտարարության պարագայում, թե սա կունենա գործնական հետևանքներ մեզ համար։ Փաստացիորեն ես կարծում եմ, որ դա մեր պարտությունը չէ, դա եվրոպական ժողովրդավարության պարտությունն է, երբ որ նրանք գնում են ադրբեջանական դուդուկի տակ են փորձում ապարել նավթադոլարների համար այդպիսի հայտարարություններ տարբեր մակարդակին ընդունելով կոպտորեն ոտնահարելով միջազգային հումանիտար իրավունքը Եվրոմիության, Եվրոպարլամենտի եւ այլ կառույցներին ինչ գործն է Արցախում ճանապարհի շինարարությունը, իսկ այն որ սահմանին ամեն օր մարդ են սպանում Եվրոմիության, Եվրոպարլամենտի դիտողների աչքերից վրեպել է նրանք ուշադրություն դրա համար ես կարծում եմ որ դա ոչ թե մեր պարտությունն է, այլ հենց նրանց պարտությունն է, որոնք վարկաբեկվում են իրենք իսկ ցուցաբերելով որ իրենց ֆաշիստական Ադրբեջանի նացիստ դիկտատոր Իլհամ Ալիևի միջև ավելի շատ ընդհանրություն կա քան թե Հայաստանին, որը իրենք իսկ Եվրոպայում համարում են արևմտյան եվրոպական քաղաքակրթության օրաններից մեկը։ Ուրեմն ստացվում է, որ նրանք շատ հեռացել են այդ օրաններից։ Իսկ ինչ վերաբերում է պարտությանը, դա պարտություն չէ նաև այն առումով, որ ինչպես ասում են, շունը հաչումը կարավանը շարունակում է իրեն ընթացքը։ Անշուշտ ես կարծում եմ, որ այդ շինարարությունը պետք է շարունակվի եւ ավելին, ինչքան այդպիսի հայտարարությունները շատ լինեն, այդքան մենք պետք է ակտիվ զարգացնենք մեր երկրի, ինչպես տնտեսությունը, այդպես էլ Արցախի հետ մեր կապը։ Դա մանավանդ որ եւս մեկ անգամ ասում եմ, Ադրբեջանը Նախիջևանի ուղղությամբ արդեն իսկ մեր ռազմավարական ճանապարհները փորձում է նշանակետի վրա պահել, եթե պատերազմ վերսկսվի, մենք կարող ենք վտանգված ունենալ այդ հատվածը եւ ավելի այս պարագայում նոր ճանապարհ կամ տնտեսության զարգացում կամ նոր, ինչպես ասում են, տարբեր խնդիրների լուծումը վնասակար չէ, հակառակը ավելի օգտակար է։ Եվ մենք պետք է դրան ուշադրություն մի կողմից չդարձնենք, իհարկե շարունակենք մեր գործը, մյուս կողմից դասեր քաղենք այդպիսի հայտարարություններից եւ փորձենք ոչ թե կատարված փաստից հետո մեղավորներին փնտրենք, այլ ամեն ինչ անենք, որպեսզի արմատի մեջ չեզոքացնել այդպիսի վտանգները։ Միթե չենք, մենք հպարտանում ենք, չէ՞, որ մենք ունենք տարբեր կառույցներ Եվրոպայում, ԱՄՆ-ում, լոբիստական կառույցներ եւ այլն, ապա ինչպես կարող է այդպիսի գործողությունները նախապատրաստող նրանց ուշադրությունից վրեպել։ Գուցե հարգելի ժողովուրդ, ինչպես ասում են, հարգում են բոլորից, սիրում են բոլորից, հպարտանում են բոլորովդ, բացի պետք է նաև գործնական, թե չէ մենք միայն մեզ գլոբալ գիտենք, ասում ենք Եվրոպայում ունենք լոբիստական կառույցներ, ԱՄՆ-ում ունենք լոբիստական կառույցներ, ուր են նրանց գործողությունները, որ какой-нибудь ինչ-որ ադրբեջանական դիվանագիտության, եսիմինչ դիվանագիտություն չէ իրականության մեջ, որ չենք կարող չեզոքացնել եւ հակահարձակման հասնել։ Այո, իհարկե ժամանակակից աշխարհում, նոր տեխնոլոգիաների դարաշրջանում պատերազմները հաղթվում են մեդիայի դաշտում, քարոզչության դաշտում, հետո է գալիս նաև ռազմաճակատը, որովհետև Ադրբեջանը այս ուղղությամբ դա լավ է հասկանում, նրանք պարտվել են իրական պատերազմում, բայց հիբրիդային պատերազմ են մեր դեմ վարում, նաև համեմելով ռազմական գործողությունների հերթական սրացումներով, անընդհատ սպառնալով մեզ վրա հարձակվել եւ ոչնչացնել բոլորիս անխտիր եւ այդպիսի հայտարարություններ անլուրջ ընդունել կարող է դառնալ մեզ համար աններելի ճակատագրական սխալ եւ այսպիսի բանի համար կարող ենք շատ, եթե ուշադրություն չդարձնենք, շատ թանկ վճարել։ Այդպես որ Եվրոպայի ուղղությամբ պետք է աշխատել, պետք է հասկանալ դրդապատճառները, թե ինչքան փող է Ալիևը տվել, որպեսզի այդպիսի հայտարարությունները հնչեն, թե ինչքան փող է տալիս, որ նրանք չնայեն ինչքան մարդ են մորթում ժամանակահատվածում, կամ էլ մենք հիմա հպարտանում ենք, չէ՞, թնդում է, չէ՞, ամբողջ Հայաստանում վերջերս ասեցին, որ Գուրգեն Մարգարյանի գործով ընդունվեց որոշում մարդու իրավունքների
դատարանում եւ այլն, որ դա հիմա ասում են որոշ մարդիկ ասում են հիմա արդեն մենք ունենք ապացույց, որ հայերը ու ադրբեջանցիները չեն կարող մի պետության սահմաններում ապրել։ Իհարկե ցավալի փաստ է Գուրգեն Մարգարյանի հետ տեղի ունեցածը, բայց չէ որ միջայդ 88 թվականին մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ համայնք ոչնչացվում էր ուղղակի միջնադարյան ամենադաժան ձևերով դա փաստ չէ մենք սպասել ենք 30 տարի որպեսզի այդ որոշումը ընդունեն նոր որպես արգումենտներ վերցեք մենք ուզինանոցում ունենք հսկայական ներուժ եւ չօգտագործել այդ ներուժը լինի դա ադրբեջանահայության խնդիրը որը կարող է լինել արժանի չեզոքացուցիչ ադրբեջանական բոլոր շահարկումներին, որտեղ որ նրանք խոսում են փախստականների մասին, միայն իրենց այսպես կոչված փախստականների մասին, որտեղ որ տարածքների վերաբերյալ բարբաջում են ցանկացած այս հարցին, կարելի ցանկացած ադրբեջանական այս արգումենտը կարելի է չեզոքացնել, ոչնչացնել մեջ բերելով ադրբեջանահայության ցեղասպանության փաստը։ Միթե պարզ չէ, որ ադրբեջանահայությունը այս պարագայում չի հետապնդում ինչ-որ առանձին շահեր։ Մենք արդեն կրել ենք ամենամեծ զրկանքը, ինչ որ կարող ենք կրել։ Հիմա մեր գործը կարող է Հայաստանի եւ Արցախի ձեռքում դառնալ գործում, որպեսզի չոզոքացնել ադրբեջանական հարձակումները մեզ վրա։ Միթե պարզ չէ այս սխեման չի օգտագործել, դա հանցավոր է։ Անկամ եթե Ադրբեջանը չեղած ադրբեջանական Արցախի ադրբեջանական համայնքը հորինեց ու փորձում է ամենտեղ խաղացնել այդ քարտը, այդ գործոնը։ Միթե մենք իրավունք ունենք մեզ թույլ տալ այդպիսի շռայլություն, որպեսզի ձեռքի տակ ունեցած այս ադրբեջանահայության հիմնախնդիրը չօգտագործենք, թույլ տանք Ադրբեջանին վարկաբեկել մեզ տարբեր կառույցներում, Եվրոմիություն լինի, Եվրոխորհուրդ լինի եւ այլ մեր դաշնակիցների աչքերում, որտեղ որ արի ուտես Իլհամ Ալիևը մեղադրում է մեզ ֆաշիստների դաշնակից լինելու մեջ։ Այն պարագայում, երբ որ փաստացիորեն Ադրբեջանից զինակոչվածների մեծամասնությունը, որոնք պատերազմին են մասնակցել, ազգությամբ հայեր են եղել, իսկ թուրքերը այն պարագայում նստել են իրենց տների մեջ եւ չգիտեին, որ երկրորդ համաշխարհային պատերազմ գոյություն ունի, չգիտեին, որ մեծ հայրենական պատերազմ գոյություն ունի, հանրապետությունը իրենց զինվորական զինակոչի պլանը հայերի հաշվին է տվել։ Իսկ հիմա այդ մարդը վեր է կենում եւ լուրջ ասում է, որ Հայաստանը ֆաշիստների դաշնակիցն է։ Բայց չէ որ Գարեգին Նժդեի մեր ժողովրդի համար ամենամեծ վաստակը ոչ թե այն էր, որ ինքը ժամանակին փորձեց Եվրոպայում հանգրվանած հայությանը թույլ չտալ, որ ֆաշիստները կոտորեին, մանավանդ որ թուրքերը քարոզչություն էին տանում այն ժամանակահատվածում, որ հայերը հրեական ծագում ունեն։ Հատուկ աշխատում էին Թուրքիան, հատուկ աշխատում էր, որ Եվրոպայում հայերին նույնպես այդ մազապուրց ցեղասպանությունից մազապուրց հայության վերացնի։ Մենք այլ ելք չունենք, քանց թե ապացուցել, որ դա այդպես չէ։ Եվ մանավանդ Գարեգին Նժդեի ամենամեծագույն վաստակն է, այն է, որ ոչ թե այս պատերազմի ժամանակ էր, այլ ադրբեջանցի թուրքերի դեմ կրված պատերազմում ժամանակը ամենամեծ վաստակը Զանգեզուրի պահպանության, որի մասին Ալիևը վեր է կենում ամեն օր ու բարբաջում է, որ դա նրանց հողը, նրանց քնելը հանգիստ չի կարող, որովհետև այդ սեպն է, որը թուրքական աշխարհն է բաժանել իրար, ասենք թե Ղազախստանից ու Կրգստանից գալով մինչև Բոսֆորով Դարդանելը մենք Զանգեզուրով նրանց ճանապարհն ենք փակել։ Եվ որոշ մարդիկ ասում են լուրջ մի ընդունենք։ Դրանից չեն ընդունել լուրջ, չէ՞։ 88 թվականին, երբ որ ասում են պարտիա Լենին Գորբաչով, չեն ընդունել լուրջ, որ կարող է ցեղասպանություն հայերի հետ տեղի ունենա կրկին 20-րդ դարում։ Չեն հավատացել, բայց եղել է, չէ՞։ Ալիևին վրացի ծաղում էին, չէ՞, լուրջ չեն ընդունում, որ Իրան սպառնալիք ասում են, գոռում են, որ չի կարող Ադրբեջանը մեզ վրա հարձակվել։ Բայց չէ՞ որ 16 թվականին տեսանք թե ինչ է տեղի ունեցել։ Հիմա այլ լուրջ չընդունել է, այլևս աններելի սխալ կա։ Պարոն Այվազյան, կարծես ենթագիտակցորեն սենց մի տպավորություն է ստեղծվել, որ երբ որ համանախագահները խրախուսում են բանակցությունները, երբ որ այդ հանդիպումները հաճախակի են տեղի ունենում, դա կարծես հեռացնում է պատերազմի վտանգը։ Իհարկե դա որքանով է հիմնավոր կամ անհիմն այլ խնդիր է, բայց հիմա ես կուզեի այսպիսի հարց.
ըստ ձեզ այս դատարը համանախագահների կողմից ինչ կարող է նշանակել։ Կարծես թե համանախագահները որևէ կերպ չեն խոսում Ղարաբաղյան խնդրի շուրջ։ Համանախագահների համար այդ երկար տարիների ընթացքում Ղարաբաղյան հարցի արձակումը կյանքի ապրելակերպ է դարձել եւ վաստակի, այսինքն գումար վաստակելու հիմնական աղբյուր։ Փաստացիորեն նրանք այլևս մոռացել են իրենց բուն նպատակը եւ ուղղակի, ինչպես ասում են, ուղղակի իմիտացիա են ստեղծում, որ ինչ որ բան անում են։ Պատերազմը մենք փաստացիորեն բանակցելով ոչ թե չեզոքացնում ենք պատերազմի վտանգը, այլ ուղղակի ժամանակ ենք շահում, ընդամենը ժամանակ ենք շահում, հետաձգում ենք անխուսափելի բախումը։ Այդ բախումը անխուսափելի դարձնում ենք ոչ թե մենք, այլ ադրբեջանական դիրքորոշումը եւ նրանք հետևողական են նրանց դիրքորոշման մեջ չեն փոխել։ Ավելին ու ավելի նոր պահանջներ են ավելացնում եւ որևէ բան վերջերս չէ Ալիևը ասաց, որ նորից կրկնեց, չէ, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, նորից վերջերս դա կրկնեց։ Արցախը դա Ադրբեջան է եւ վերջ։ Դե հիմա նրանց հետ ինչի մասին ենք խոսում։ Իհարկե Ադրբեջանը օգտագործում է այս պաուզան, որպեսզի առավելագույնս նախապատրաստվի նոր ագրեսիային։ Դե մեզ համար էլ այդքանով են այդ բանակցությունները կարևոր, որ մենք էլ որոշ չափով ուշքի գանք եւ փորձենք նախապատրաստվել անխուսափելի բախմանը։ Դե հիմա մենք ինչի վրա ենք ժամանակը ծախսելու, ինչքան կգիտակցենք հարցի էությունը, խորությունը ու վտանգավորությունը եւ ինչպես կօգտագործենք արդյոք այդ ժամանակը, որ մենք փորձում ենք շահել ենք ժամանակը, այդ խաղաղության, որ նոր պատերազմի նախապատրաստել, ինչ զենք ենք գնելու, ումից ենք գնելու այդ զենքը, միջնորդներից թե ուղղակի վերջին տեխնիկան, ժամանակակից տեխնիկան, թե դուրս գրած տեխնիկան, կգործենք կամրապնդենք մեր բանակը, արտաքին քաղաքականությունը, թե չենք ամրապնդի, դա այստեղ որևէ մեկին մեղադրելու չէ, դա մեզ տրված ժամանակահատված է, Ադրբեջանը առավելագույնը անում է իրեն տրված ժամանակահատվածի հետ եւ մենք դա տեսնում ենք, ինչպես մենք կօգտագործենք դա, արդյոք կլսենք ունակ, արդյոք կժողովենք, կհավաքենք ունակ ուժերը, հայրենիքի հանդեպ ոչ ապագայի հանդեպ ոչ անտարբեր ուժերը կարողանանք համախմբել գալիք վերահաս վտանգի առջև։ Դա նաև դա մեր խնդիր է։ Հիմա մենք ինչ պետք է մտածենք, որ մենք Հայաստանում ունենք թշնամիներ, մենք չունենք Հայաստանում թշնամին, մեր թշնամիները կողքի պետությունները, Թուրքիան ու Ադրբեջանը, որոնք նրանք են ասում, որ մենք թշնամի ենք։ Նրանք չեն ասում, որ մենք հակառակորդ ենք, նրանք ասում են, որ մենք թշնամի ենք, մանկապարտեզի սեղանից երեխաներին տենց են դաստիարակում։ Դատարանում ժամանակին, երբ որ Մարգարյանի գործն էր քննում, ադրբեջանական ադվոկատը, այս պարավայում փաստաբանը ասում է, դուք չեք հասկանում, մեզ համար հայ սպանելը դա նույնը չէ, որ մարդուն սպանել։ Կամ էլ Թուրքիայում, որ այդ համապատասխան խանութների վրա գրություններ էին կպցրել ժամանակներին, հայերի ու հրեաների մուտքը արգելվածը շներին թույլ է տրվում մտնել։ Հիմա մենք սրանց հետ քաղաքակիրթ Թուրքի ենք, Թուրքին կարելի է քաղաքակրթության շեմին հասնել, բայց ինչպես շան պարագայում միայն փայտի միջոցով, այս պարագայում ավելի մեծ փայտ է պետք, զենք է պետք։ Ես կուզեի նաև ձեր գնահատականը մի փաստի առնչությամբ Արցախի Հանրապետության նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանը ստանձնելով պաշտոնը հենց նույն օրը իր խոսքում նաև այսպիսի միտք արտահայտեց, որ մեծ հաշվով նաև հայկական կողմի համար ընդունելի է փուլային տարբերակը, բայց որտեղ առաջին որպես նախապայման կարգավիճակի խնդիրն է։ Անշուշտ նախ եւ առաջ ողջունելի է, որ փաստացիորեն Արցախի նախագահի ինագուրացիային ներկա էր գտնվել նաև Հայաստանի վարչապետը եւ իհեճուկս այն բոլոր խոսակցություններին, որ իբրև թե Հայաստանի ու Արցախի իշխանությունների միջև որոշակի լարվածություն կա, մենք ճիշտ մեսիջ ենք ուղարկել, որ մենք կարող ենք ունենալ տարբեր կարծիքներ, տարբեր հարցերի վերաբերյալ, բայց Արցախի հարցի վերաբերյալ մենք ունենք համաժողովրդական համաձայնություն, կոնսենսուս։
Այս պարագայում մենք տարբեր կարծիք չունենք, որ Արցախը չի եղել, չի կարող լինել եւ երբեք էլ չի լինի Ադրբեջանի մաս։ Այդ էջը փակված է։ Ինչ վերաբերում է հայտարարության վերաբերյալ, ես բազմիցս ասել եմ, անգամ ողջունելի է, որ պարոն Հարությունյանը այդ բառը հաստատ համոզված եմ, որ մեր ինտերվյուները կարդալու ինքը ժամանակ չունեցավ, բայց բազմիցս ասել եմ, որ հայկական կողմից նույնպես չպետք է անհանգստացնի փուլային տարբերակը, բոլորովին չպետք է անհանգստացնի։ Առաջին փուլում Ադրբեջանը պետք է ճանաչի Արցախի անկախությունը։ Երկրորդ փուլում դուրս բերի օկուպացիոն զորքերը Արցախի գրաված տարածքներից։ Պետք է թույլ տա վերադառնալ բոլոր տեղաշարժված հայկական անձանց իրավունքները պաշտպանի։ Հետո անցկացնի Ադրբեջանում սահմանադրական բարեփոխումները եւ վերացնի ադրբեջանական կոնֆեդերացիան, որի կազմի մեջ կմտնի Լեզգիստանը, Տալիշիստանը, բոլոր բնիկ ժողովուրդները իրենց իրավունքները կվերականգնեն, բայց Արցախը այս կոնֆեդերացիայից դուրս պետք է լինի։ Այդպիսի փուլային տարբերակ մեզ ձեռնտու է։ Ես չեմ հասկանում ընդհանրապես ինչպես մենք կարող ենք խոսել փաթեթային տարբերակին, այս ինչ որ փաթեթ, այսինքն եթե այրանք չեն ճանաչում Արցախի անկախությունը, դա մենք ինչ կարող ենք տեղաշարժել եւ այլն։ Իհարկե փուլայինը ամենաճիշտ տարբերակն է եւ ուղղակի պետք է հասկանալ, թե երբ խոսում ենք փուլային տարբերակի մասին, չգիտես ինչու հենց ադրբեջանական պատկերացումն է փուլային տարբերակն, ասում են, ահա, փուլայինը մեզ ձեռնտու չէ։ Իսկ ով ասաց, որ հենց Ադրբեջանի ասած փուլերով պետք է դա լինի։ Մենք բանակցային սեղանի շուրջ նստած ենք ինչի համար։ Եթե մենք պետք է մեր դիրքորոշում ասենք, Ադրբեջանը սենց ասում, մենք էլ ասում ենք, այո, գնում ենք փուլային տարբերակին, ճանաչեք Արցախը, դուրս բերեք զորքերը, դարձրեք հանրապետությունը, համադաշնային հանրապետություն, վերադարձրեք նախ ձեր փախստականներին, որոնք կոտորում եք եւ ապահովեք նրանց անվտանգությունը։ Եթե ինչ որ բան չեք կարող անել, այդ արդեն ձեր խնդիրն է։ Իսկ մեր բանը, մեր դիրքորոշումը բանակցային սեղանի շուրջ պետք է այդպեսին լինել։ Ոչ թե միանգամից ասում են, երբ որ խոսում է փախստականների թեմայի մասին, միանգամից որոշ մարդկանց լեզուն պապանձվում է, ինչպես ասում են։ Մտածում են, որ ադրբեջանցիների մասին է միայն հարցը։ Ինչու՞։ Կամ էլ մեզնից չի կախված, որ պետք դնենք բանակցային։ Ով Պուտին դյադյան պետք է դնի այդ հարցը բանակցային սեղանի շուրջ։ Մեր շահերը ով պետք է պաշտպանի այնտեղ։ Մեր մենք մինչև հիմա համապարփակ պետական տեսլական չունենք Արցախի հարցի լուծման մշակված ծրագիր մեզ համար գոնե ընդունելի։ Մենք չունենք ադրբեջանահայ փախստականների հիմնահարցի լուծման վերաբերյալ համապարփակ ծրագիր, պատկերացում։ Ադրբեջանը հստակացում է, որ Արցախից ժամանակին դուրս են բերել 30,000 ադրբեջանցի, հիմա իրենք ասում են, որ այդ 30,000 ադրբեջանցին դարձել է 300-500,000 եւ պետք է վերադառնան, այսինքն գեոմետրիկ պրոգրեսիայի մեջ բազմացել են, էլի ճագարային գործընթացներով տենց։ Մի քանի տարում տասնապատկվեց նրանց թվականակը եւ պետք է հետ վերադառնան, որ Արցախը չեն պատկերացնում Ադրբեջանից դուրս, իսկ հայերին Արցախում չեն պատկերացնում։ Եվ ավելին, հայերին Անդրկովկասում, հարավային Կովկասում չեն պատկերացնում։ Ուղիղ արևմտյան Ադրբեջանի կառավարությունն են ստեղծել, վերստեղծել Թուրքիայում, այսինքն արևմտյան Ադրբեջան ասելով նրանք նկատի ունեն Հայաստանի Հանրապետությունը։ Տեղյակ եք երևի թե մեր հանրությունը տեղյակ է, եթե հետաքրքրվում է, գուցե դա կարևոր չէ։ Նրանք վերսկսել են Թուրքիայում, ստեղծել են արևմտյան Ադրբեջանի, այսինքն Հայաստանի վտարանդի ադրբեջանական կառավարություն։ Դեռ 92 թվականին Բաքվում մամուլի ասուլիսի ժամանակ ասեցին, որ այստեղից գնացած ադրբեջանցիները, որ իբրև թե պետության կողմից, որ ստեղծում են Զանգեզուր Գյոքչա հանրապետություն, ադրբեջանական հանրապետություն, երբ որ Աբուլֆազ Ալիևը արդեն Էլչիբե է, որ մենք գիտենք դրան Էլչիբե անունով, մականունով, որ գնում է Սևանում ոտքերը լվանալ։ Հայ նրանք արդեն պատկերացնում են, որ Արցախը ոչնչացնելուց հետո մտնում են գրավում են Զանգեզուրը, Սևանի ավազանը եւ միջև
միջև կարողանան անցնել, էլի, եւ արդեն իսկ Բաքվում 92 թվականին ստեղծել են փաստացիորեն այսպես կոչված վտարանդի կառավարություն, որը պետք է երբ որ գրավեին նրանց այդ տարածքները, խամաճիկային կառավարություն բերեին այստեղ, ու մենք կնստենք այստեղ Երևանի կեսում Չարբախը ու Շենգավիթը կանցներ Ադրբեջանի կազմի մեջ, իսկ մեր մնացած այլ մասը ըստ իրենց պլաններին պետք է նստեինք ու բանակցեինք այդ ադրբեջանցիների հետ, որտեղ սահման պետք է անցնի։ Շատ լավ, եւ դες վերջին հարցը այս ամենի կոնտեքստում ինչպիսի սպասումներ են ձեզ ձևավորվում, ինչպիսին կարող են ձևավորվել։ Սպասումները նաև մի շարք տարբեր սցենարներ կան եւ կարելի է ասել, որ այստեղ կարևոր ամենակարևոր դերակատարությունը կլինի մեր դիրքորոշման հետ կապված։ Եթե մենք ուշադրություն չդարձնենք այս հարցում զարգացող իրադարձություններին, ապա մեզ համար դա կլինի վատագույն սցենարներից մեկը, որտեղ որ կարող է քննարկվել անգամ մեր պետության գոյության փաստը։ Իսկ այս պարագայում եւս մեկ անգամ ասում եմ, մեզնից է կախված։ Ադրբեջանից լավ բան սպասել է մոտակա ժամանակահատվածում կամ միջնորդներից պետք չէ։ Մենք պետք է որոշենք ինչ է կարևոր մեզ համար։ Այս կարևորագույն համազգային հարցերը, թե ներքաղաքական հակասությունները, որի մեջ մենք խորասուզվում ենք ամեն օր եւ արդեն դադարել ենք նկատել մեր երկրի շուրջ զարգացող իրադարձությունները։ Այն մակարդակին, երբ որ մեր արդեն բարեկամ Ռուսաստանը իրեն ինչպես է պահում, երբ որ մեր բարեկամ Պարսկաստանը արդեն փաստացիորեն վիրավորել է մեր ազգային արժանապատվությունը Իրանում տեղի է ունեցել այդ հայկական դեսպանության դեղմած, դաշնակիցները տենց իրենց չեն պահում։ Իսկ Իրանում, ինչպես Ադրբեջանում, պատահական միտինգներ բան գոյություն չեն կարող ունենալ։ Պետության կողմից հրահրված է։ Այդպես որ կապրենք կտեսնենք, բայց կհուսանք ամենալավագույն սցենարին։ Շնորհակալություն։